մենք լիովին աջակցություն, կարամ ասեմ, որ չէ բար, չեմ լսել ստեղ, և գործնական քայլեր ենք անելու մեր համագործակցունը Ռուսաստանի հետ զարգացնելու ուղությամբ, մենք պլանավորում ենք ունենալ որակով սպառազինություն, մենք պլանավորում ենք ունենալ նոր սպառազինություն, մենք հրաժարվել ենք հին սպառազինություններ ձեռք բերելուց, դա մեր քաղաքականությունն է, ավելի լավ է մենք ունենանք քիչ, բայց որակով և հստակ իմանանք, որ այս սպառազինությունը գործելու է։ Երկրորդ խնդիրը, որ ես այստեղ ինձ համար տեսնում եմ, դա մենք պետք է փորձենք ունենանք սեփական ձենքի արտադրությունը։ Այստեղ նույնպես մենք ունենք աջակցություն համատեղ ձեռնարկությունների բացման տեսքով և արագ դա անելու ենք, նորից եմ կրկնում, մենք որպես ազգ պետք է կարողանանք արտադրենք սեփական ձենքը։ Եվ երրորդ այսպես խնդիրը, որ ես իմ առջև տեսնում եմ, որ թույլ չտանք, որ պաշտպանության նախարարության և արտադրող ձեռնարկությունների մեջ լինեն միջնորդներ հասկանալի պատճառներով։ Ես կարծում եմ, որ այս երեք պայմանները պահպանելու դեպքում մենք անպայման ստանալու ենք նոր արդիականացված բանակ և 21-րդ դարին համահունչ բանակ, և կարողանալու ենք դիմակայել մեր հանդեպ առկա վտանգներին։ Շնորհակալություն։